Մենք խոսում ենք Կոմիտասի մասին։ Մենք չգիտենք Կոմիտաս։ Մենք աստվածացնում ենք Պարուր Սևակին, մենք չգիտենք Պարուր Սևակին։ Մենք խոսում ենք Եկմալյանի մասին, չգիտենք Եկմալյանի, մենք խոսում ենք Սայատնովայի մասին, չգիտենք Սայատնովան։ Բայց մենք հայրենասեր ենք։ Չէ՞ դա իրա։ Ինչից է կառուցվում հայրենասերությունը։ Իմացությունից։ Դու պետք է իմանաս Պարուր Սևակ, դու պետք է իմանաս Կոմիտաս, դու պետք է իմանաս Նարեկացի։ Դու պետք է սիրես Նարեկացուն եւ Նարեկացու միջոցով դառնաս ազգասեր։ Չէ՞, ինձ թվում է այդպես է։ Հաղպատի վանքը առավոտվա լուսաբացին տեսնելով դառնաս հայրենասեր։ Մենք արեցինք շատ հետաքրքիր մի սոցիալական այսպեսի հարցազրույց օպերայի հրապարակում։ Մենք ընտրեցինք 10 հոգի եւ ամեն մեկին տվեցինք այսպեսի հարց։ Խնդրում եմ 1 տուն Պարուր Սևակից անգիր արտասանի։ 10-ից 1-ը։ Մենք ասացինք, խնդրում ենք Կոմիտասի երկերից գոնե 1 երկ երկի։ 10-ից ոչ ոք։ Մի 4-ը երկեցին, բայց այդ երկերը ոչ մի կապ չունեն Կոմիտասի հետ։ Ես էլ չեմ ուզում խորանալ։ Դա ջան, շատ ներողություն։ Մենք եթե հայրենասեր ենք, մենք ինչից ելնելով ենք հայրենասեր։ Օթից հայրենասերություն չի գալիս։ Ես չեմ հավատում դրան։ Առանձնապես հայ լինելը շատ դժվար բան է։ Շատ հեշտ է լինել ամերիկացի։ Շատ հեշտ է լինել իտալացի։ Հեշտ է լինել հրեա, հույն, հեշտ է լինել հայ լինելը սարսափելի դժվար է։ Որովհետև հայ լինելու համար, հայ հայրենասեր լինելու համար պետք է ունենաս սարսափելի մեծ հոգի, որ կարողանաս հայ պատմությունից ելնելով հանելով ամբողջ թույնը, ամբողջ վատը, ամբողջ սխալը զտես քո համար այն, ինչ որ տվել է մեր ազգը եւ սիրելով դա դառնաս հայրենասեր։ Երկար տարիներ ասում էին, որ պետք է զբաղվել հայա պահպանողությամբ, ազգա պահպանողությամբ։ Եվ ես իսկապես դա գիտես ընդունում եմ որպես մի հրաշալի մի փաստ, այո, պետք է զբաղվել հայա պահպանողությամբ։ Դու գիտես Զարմանալի, ես հիմա չեմ ուզում զբաղվել հայա պահպանողությամբ։ Ես ոչ մեկին կյանքումս չեմ համոզի, որ գիտես ինչ հայ լինելը լավ է, հայրեն խոսելը լավ է, հայ երկ երկելը լավ է, ոչ մեկին չեմ համոզի։ Չես ուզում հայ դառնաս, ստես ջան։ Չես ուզում հայրեն խոսես, մի խոսի։ Չես ուզում հայրենասերնես, մի եղի։ Մենք շատ ժամանակ եւ ջանք ծախսեցինք նրան, որպեսի պահպանենք ինչ որ մի բան։ Բայց պարզվեց, ինչքան շատ ուզում էինք պահպանել, այնքան կորցնում էինք։ Գիտես, այնպես հեշտ է ինձ խոսել, որովհետև ես երկհան եմ։ Եթե ասենք ես նկարիչ լինեի, երևի չկարողանայի այդպես պարզ բացատրել։ Ես մնաք մի տուն ասեմ իմ երկից։ Ուրեմն, եւ թողեք դուք ինձ հեքիաթները իմ։ Բառնակ բառացում երկրից բառն եմ առնում։ Եվ խապկանքներից հյուսված ճամփաներ, եւ եթե նույնիսկ չհասնեմ լույսին, զուր չէին բոլոր աղոտքներս տեր։